Ուշադրություն, Glendale, Pasadena, Hollywood, North Hollywood, Van Nuys, որտեղ որ հայկա, Allegra Jewelry Tolga. Ոսկերչական արվեստի նոր շունչ, գեղեցիկ դիզայնով պատրաստված զարդեր և ամենակարևորը անհավատալի ցածր արժեքներ։ Այստեղ դուք կարող եք նաև փոխանակել ձեր հին ոսկեղենը ամենանոր և բարձր որակի ոսկեղենի հետ։ Շտապեք, խանութը գտնվում է Glendale-ում, Glenox Video-ի հարևանությամբ։ Դալինը և Արեգը սիրով սպասում են ձեզ. Allegra Jewelry.